Աճող տեխնոլոգիական պահանջներից բխող թվային տրանսֆորմացիայի անհրաժեշտությունը, միջազգային տեխնոլոգիական տրենդներին հետևելու և համապատասխանելու կարևորությունը, պետական և մասնավոր հատվածի համար տեղեկատվական անվտանգության կարևորությունը, տվյալների մշակման կենտրոնների և դրանցում գործարկվող անպային տեխնոլոգիաների դերը հաշվի առնելով, Օվիոն հրավիրել է անպային տեխնոլոգիաների և տվյալների մշակման կենտրոնների զարգացում խորագրով DC24 համաժողով։ Օվիոն ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Ֆարամազյանն ասում է, թե մանրդիական ու խիստ կարևոր է։ Տվյալների հոսքը եւ տվյալների ծավալը ամբողջ աշխարհում եւ նաեւ Հայաստանը բացառություն չէ, աճում է էքսպոնենցիալ տեմպերով եւ տարեստարի կրկնապատկվում եռապատվում այն տվյալների ծավալները եւ նաեւ մենք այսօր քննարկում ենք տեղեկատվական անվտանգության թեմաները, կիբերանվտանգության թեմաները, որոնք եւս արդիական են ամանավանդ մեր տարածաշրջանում։ Ընկերությունը կարևորում է մասնագետների եւ շահագրգիռ կազմակերպությունների մոտեցումներն ու կարիքները, համաժողովը նպատակ ունի վերհանել ոլորտի մարտահրավերները եւ գտնել դրանց լուծումները։ Վերջերս Օվիոն գործարկել է տարածաշրջանում ամենախոշոր տվյալների մշակման կենտրոնը։ Curator կազմակերպության տնօրենն ասում է, Օվիոյի հետ համագործակցությունը ստրատեգիկ նշանակության է։ Հայաստանում կա արդեն բոլոր միջազգային ստանդարտներին համապատասխան տվյալների մշակման կենտրոն, բոլորը կարող են այդտեղ պահել իրենց տվյալները, այդ թվում նաև գաղտնի տվյալները, և մենք համագործակցության միջոցով փորձելու ենք ապահովել այդ տվյալների արտաքին շերտի պաշտպանությունը որպես միջազգային պրովայդեր, որը ապահովում է ամբողջ աշխարհում տվյալների մշտական հասանելիությունը անկախ բոլոր տիպի կիբերհարձակումներից, որոնք կարող են լինել արտաքինից։ Համաժողովը ներառել է բազում թեմաներ պանելային քննարկում, նշանավորվել Օվիոյի և Curator-ի միջև համագործակցության համաձայնագրի պաշտոնական կնքմամբ։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։